Երբ ասում ենք ֆիկուս, մարդկանց մեծամասնությունը պատկերացնում է ավանդական մեծ տերևներով ֆիկուսը, որը ֆիկուս էլաստիկն է կամ կաուչուկատուն։ Սակայն գիտեք, որ այս բույսի տեսականին անցնում է 1500-ից և նրանք բոլորը բնավորությամբ տարբեր են։ Սա ֆիկուս Բենջամինն է։ Որքան էլ լավ խնամեք, մեկ է կտեսնեք հանկարծ տերևաթափվեց, որովհետև սա ընտանիքի մթնոլորտի ինդիկատորն է։ Վերցնում է բացասական էներգիան, լիցքաթափվում է, իսկ հետո ի հայտ են գալիս այսպիսի ասեղիկներ, որոնք ապագա տերևներն են արդեն լիցքավորված դրական էներգիայով։ Կա մեկ այլ տեսակ, որը կոչվում է Բենեդիկտ կամ Ալի։ Սրանք շքեղ բույսեր են և չնայած իրենց մեծությանը և շքեղությանը շատ հեշտ են խնամվում։ Իսկ այ միկրոկարպա ֆիկուսները պարզապես հրաշալի նյութ են բոնսայներ ստանալու համար։ Այսքանը։